Միաթ ընդհանուր արստամ հետո ավելի կոնկրետ նախագծի հետ կապված։ Բան, ձեր կառավարությունը ինչ է ընկել ավտոներկրողների հետևից։ Այսինքն հետևողականորեն տենց բան ինչ կա տեղ տենց բան մարդիկ բիզնես են անում, եթե հարկերից խուսափում են, արդյունավետ վարչարարություն արեք, բացահայտեք, տուգանեք, չգիտեմ ինչ արեք, բայց տենց ինչ նա խնդիրը, ինչ ձեր դուրը չի գալիս ոլորտին, ոլորտի հետ կապված։ Ես խոսել եմ նաև ձեր կոլեգայի հետ, քննարկել ենք, այո, խնդիրներ կան, բայց բոլոր ոլորտներում կան, ներկրման, արտահանման եւ այլն, վարչարարական, բայց ինչ, այսինքն նախագիծ եք բերում իրար վրա տարվա վերջին, այս ոլորտի բերը բան բարձրացնում եք, բայց նաև հաշվել չեք առնում, որ այլ երկրներ, որտեղ վերարտահանվում են, ընդեղ էլ ոնց որ ասենք ինչ-որ գործընթացներ կան, այս բիզնեսը խոչընդոտելու։ Հիմա ասում եք 1600 դրամը փոքր թիվ է, օրը 1600 դրամը որտեղ ստայանկա կա, որ մի հատ էլ ասում եք այդ փոքր թիվ է, բերեք դարձնենք 5000 դրամ, 5000 մի դարձրեք, օրը 500000 դարձրեք, բայց ստեղ հիմի նախագծի վերաբերյալ հարցը, այսինքն եթե վարչական մարմինը դուք չեք կարողանում ժամանակին, այսինքն կազմակերպեք մաքսաձերծման աշխատանքները, մարդը ստիպված իրա մեքենա մի քանի օր թողումը, մի հատ էլ ասում եք, այ որ թողեցիր, մի հատ էլ կբերես պետական տուրք, արդեն ավելի բարձր կվճարես։ Լավ, այսինքն հիմա եթե բանկը ասելու մի անգամից ասեք, արգելեք ոլորտը, ասեք ավտոներ ներկրումը, ասենք արգելում ենք, վերջացրեք, մարդիկ էլ իմանան, ի վերջո բիզնես են անում, հաշվարկ են անում, մեկ էլ անգամ ներվային անում եք, մի օրինակից վերցրած գալիս եք ազգային ժողով, եղոտես չի լինի։ Խնդրեմ, պարոն Մանուկյան, հարցը ճիշտ ասած, հարցը վերջնականորեն լուծում, որն է այն մոտեցումը, իմ այսքան հասկացա, շնորհակալություն հարցի համար, պարոն Ավետիսյան, հիմա նախքան վերջից էլի որևէ անգամ, որևէ դեպքով չեմ կարծում, որ ներվայնությունից են նախագծերը ծնվում, նախագծերը ծնվում են կոնկրետ գործող իրականությունից և որոշակի նպատակ ունեն, որոնք արտացոլվել են նախագծի հիմնավորման մեջ։ Մեր ընկալմամբ, մեր հիմնավորման մեջ արտացոլվել են մեր նպատակները, որը որ կառավարությունը առաջարկել է այս կարգավորումն անել։ Հիմա մյուս հարցի վերաբերում հարց, քանի որ ընդհանուր ես ընդհանուր ասեմ, մեքենան ներմուծողների հետևից ընկնելու խնդիր չկա այստեղ, որովհետև եթե նախորդ փոփոխությունը, որը կատարվել է, դա վերաբերվում էր այն հանգամանքին, երբ որ կազմակերպությունների կողմից ներմուծում են ըստ էության ֆիզիկան անձանց մեքենաներ և այլն փոփոխությունները, երբ որ ազգային ժողովը ընդունեց, հիմա սա վերաբերվում է ինչպես կազմակերպությունների, այնպես էլ ֆիզիկան անձանց։ Իրանք, որ բերում են մեքենան, գալիս ասնում է մաքսային հսկողության վայր, այսինքն Գյումրու հարթակին տեսական գործունեության տարածք, այդ ժամանակ մենք ասում ենք, որ ինքը պիտի ինչքան կարելի է արագ ինքը անցնի մաքսային ձևակերպում, այնպես չի, որ մենք չենք հասցնում անել, մենք այսօր ավելի շատ ենք կարում ձևակերպենք, քան թե իրականում գալիս է այս պահին, իրավիճակն այդպիսին է, բայց մենք նախագիծը հետ չենք փոխեմ մեր դատությունը, որտեղ ասում ենք, վաղը կարող է այլ ստեղծվի վիճակ, երբ որ ուրեմն ավելի ձեռք կտա պահել մաքսային կետում, այսինքն տեսեք ոնց է, ֆիզիկա, օրինակ, ներմուծողը 4 ամիս ժամանակ ունի, չէ՞, հայտարարագիր ներկայացնելու, ինքը 4 ամիս պահում է մաքսային տարածքում։ Այո, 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 մենք ասում ենք, դա կայաման վայր չի ձեր համար, էլի, այսինքն այդտեղ չմոռանանք, որ Գյումրում նաև ուրիշ մապրանքներ են գալիս և ուրիշ ձևակերպներ իրականացվում, այսինքն այդտեղ կայաման վայր, որպեսզի չօգտագործվի, ոչ թե մենք չենք հասցնում դա ձևակերպենք, հենց այս պահի իրականությունը ձեզ ասում, այլ ուղղակի մարդիկ թողնում են այդտեղ, օրը 1000, ну դա այս տոնաժից է կախված, 1600 կամ 2000 դրամ օրինակ, այդ գումարով թողում են այդտեղ, հիմա ասում ենք, որ որպեսի մենք հստակ ու մեր վրա վերցնում ենք պարտավորությունը այստեղ, որ հենց առաջինը որ եկան, մենք ձևակերպումը կանենք, նույնիսկ այդ օրվա համար ասում ենք, Թուրքիա չեն գանձում, այն նույնիսկ այն եթե 1300 գանձում ենք այսօր, այդ ասում ենք առաջին օրվա համար չեն գանձում այդ Թուրքիա, այս է եղել նախագծի նպատակադրումը և հստացնում եմ ձեզ, որ ինքը որևէ կերպ ինքը նախ ոչ թե տարեվերջին մենք հապճեպ բերել ենք այս օրենքը, այլ որ հիմնավորումը, որ տեսնեք, տեղ նույնիսկ հիմնավորումը ավելի հնուց է գալիս, էլի, որ մենք սա հնարկել ենք, առաջարկել ենք, այն ժամանակ հոսքը ավելի շատ է եղել, բայց հետո ասել ենք, չէ, հոսքը իջել է, բայց այս հարցը կարգավորման խնդիր ունի, որ նայում ենք դրսի փորձը, որ տեղը նույնիսկ տուգանքներ կա, ժամանակ, ինչ-որ ժամից ավել կամ ինչ-որ օրից ավել նավահանգիստը կամ մաքսային պայուսը զբաղեցնելու համար, այսինքն
խնդիրն է, որ եթե մենք կարողանում ենք ձևակերպումը հասնել արագանել, ապա բարի եղեք ձևակերպումն արել, ոչ թե պահել այդտեղ, որ ըստ էության ծառայումա ոնց որ կայանում վայր էլի։ Այս ամը նպատակը դրումը, պարոն Ավետարյան, եւ մենք թույլ տալիս արջ արձագանք եմ, ուրեմն տեսեք, ես ինքս եղել եմ Գյումրու Մաքսատանը, բազմաթիվ բողոքներ կար, գնացել եմ մի քանի ամիս առաջ, ականատես եմ եղել մեծ հերթերի, ականատեսն եմ եղել, որ մարդիկ թղթերը ձեռքը փողը գրպան ուզում են մաքսա ձերցեն, մաքսայի մարմինը չի հասցնում։ Նման դեպք եղել է, դա ես անձամբ եմ եղել, եւ հնարավոր է, որ նորից կրկնվի այդպիսի դեպքեր։ Տեսեք, մի բան է, երբ որ տնտեսվարողը ինքնա որոշում 1600 դրամ մուծի մեքենան թողի տեղ, մի բան է, երբ որ ձեր ներուժը չի բավականացնում, ինքը եկել է, կանգնել է, հերթ է, 24 ժամը անցավ, մեքենան մնաց տեղ, մի հատ էլ անցավ, եւ անընդհատ մի հատ էլ ձեզ համ դուք ձեր գործը չկարողանաք անել, համ էլ ձեզ վճարի։ Խոսքը սրան է վերաբերում, իսկ դուք նախագիծը որ բերել եք, բացառություն չկա, ասում ես մեքենան մնաց տեղ, 1600-ի տեղը, որը 5000 կվճարես։ Հիմա 5000 ամիսը արեց, ասենք, չգիտեմ, 30-ը 5000։ Հիմա խնդիրը, այստեղ եթե տարանջատում պետք է արվի, կամ չգիտեմ ինչ պետք է արվի, դուք պետք է այդ որոշեք, տեսնեք։ Բայց ինչի՞ բացառում, որ մի օր էլ հերթը առաջանալու դուք չկարողանաք։ Հիմա ձեր մեղքով ինքը ինչի՞ 5000 դրամ վճարի։ Ինչի՞ 1600 վճարի, մայր 5000 վճարի։ Ախր խնդրի մի քիչ մանրամասը պետք է դիտարկվի, մանրամասը պետք է նայվի, էլի։ Խնդրեմ, Պարմանուկյան, հենց որ դու գնացել եք, անոթեսալ եք տեսել եք վիճակը, ենթադրում եմ, որ դա հենց տրամաբանական շարունակությունն այն իրավիճակի, որը ունեցել ենք, որտեղ մեքենաները կանգնած են, նոր որ գալիս է մեքենա ուզմա ձևակերպի, ինք տարածքային առումով ինքը խնդիր ունի։ Հիմա մենք կարողանում ենք այս օրադրությամբ մոտավորապես 500 մեքենայի ձևակերպում ենք իրականացնել, բայց այսօր քիչ է գալի, առաջ շատ է եկել, բայց տարածել բանը զբաղված է մեքենաներով, այդ առումով եթե այդ մեքենաները մակրվեն այնտեղից, այսինքն հանվել ձևակերպստան եւ դուրս գան, տարածքը բավականին բավականացնելու է, եւ եկող մեքենաներ չկան լուս կավելանա, եւ կարծում եմ, որ ձեր ասած խնդիրը գալիքում չենք ունենա, եթե այսօր կանգնած մեքենաներից մենք կարողանանք դրանից ազատվել։ Հեսա հերթում անցնեմ Հովիկ Ղազարյան, հետո Դավիթ Արուշանյան։ Պարոն Վանոկյան, ես ընդհանուրով կիսում եմ պարոն Ավետիսյանի մտահոգությունները, տպավորությունը նենց է, ոչ որտե մենք մի 7 հատ ավտոարտադրող ունենք Հայաստանում, չէ, արտադրող Հայաստանում, եւ այս վերջի տարիներին 1.5% ընկել է իրենց, այսպես կոչված, իրացման ծավալները, եւ փորձում ենք մեր արտադրողներին պաշտպանենք այդ ավտոյի հետ կապված, այդ մոտեցումը, այդ տպավորությունը է ստեղծում։ Հիմա մի քիչ տարի մոտավորապես 100 միլիոն կկորցնենք, 100 միլիոն դոլարի չափով, այս տարի 24 թվականին մենք գումար կկորցնենք պետական եկամուտների տեսքով, այդ հաշվարկենք, կտեսնենք։ Բայց այդուհանդերձ, հասկանալով ձեր մոտեցումը, մենք ո՞նց իմանանք, որ այդ մարդը, այդ մարդուն ձեռնտու է, որ այդ մեքենան մնա այդտեղ, հետ եմ ասում, ոնց հասկանաք, որ այդ մարդուն ինչ պարամետրերի դեպքում ձեռնտու, որ մեքենան մնա այդտեղ, եւ 3 ամիս հետո այդ գործողությունը կատարի, այդ որ դեպքում է, եւ երկրորդը իշխապես 1600 դրամը, եթե 3 ամիս պահի 1600 դրամով հսկայական գումար արինում, հարմարությունը ստեղծել, թո պահել, ինչ ախանգարում։ Կարություն արձի համար, պարոն Ղազարյան, հենց մենակ այն նկատառումը, որ բերել է մեքենան եւ ուզում է վաճառել ֆիզիկական անձը, ինքը հարմար է գտնում, այդտեղ պահում է, որտեղ էժանա կանգնելու տեղը, քան թե տանի որևէ տեղ վարձով կանգնացնի, ձևակերպի տանի, հետո նաեւ չի ուզում այդ պահին ձևակերպում անի, երբ որ գտնում է այդ 4 ամսում մեջ գտնում է այն մարդում, որին պիտի վաճառի, նոր գալի ձևակերպում անում է, այս ամբողջ պատմությունը, հիմնականում այս է պատմությունը։ Եվ այդ ժամանակ իհարկե ձեր դերակալես։ Այսինքն, որպեսզի մեքենան մաքսածվի, արդյունքը պետք է ինքը լինի հենց այդտեղ, այդ տերիտորիայում։ Եթե մեքենան բերի Երևան եւ 3 ամիս հետո 3 ամիս հետո պետք է բերի բանա Գյումրի մաքսածվի, ինքը որ ներմուծեց, պիտի ժամանակավոր կամ հանձնի ժամանակավոր պահպանության հարգելի գործը կամ ձևակերպի, ձևակերպելու համար ունի 4 ամիս ժամկետ։ Ինքը ուրիշ կուսանված կարգով սպասում է իր 4 ամիս ժամկետը միջև գա ավարտին, թողում է այդտեղ ձևակերպման տեղը, որը գալիս օրինակ 1300 դրամա,
Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ասել եմ, այդ ժամանակներում, երբ որ պիկ էր, այսպես ասած, շատ եմ այլ Մաքսատանը, Մաքսատան ղեկավարի հետ, պարոն Ազգալցյանի հետ տարբեր քննարկումներ ենք ունեցել, ինչ լուծումներ կարելի է տալ այդ պիկը անցնելու համար, և իրականում ճիշտ է, այդ խնդիրը կա, որ մեքենաները բերում կանգնացնում են այդտեղ, և ուշ են մաքսած երձում, բայց միևնույն ժամանակ գործընկերներիս ասած խնդիրն էլ կա, որ անկախ տնտեսվարողի կամքից լինում են խոչընդոտներ, որ այդ մեքենաները մնում են այնտեղ, վին կոդը չի համապատասխանում, կամ գիտենք հիմնականում խփված մեքենաներ են գալիս, մեքենաների հետ, թղթերի հետ խնդիր է առաջանում, եւ այլ եւ այլ, եւ այդ տնտեսվարողը ոչ թե միդումնավոր է պահում այդ մեքենան այդտեղ, այլ թղթաբանության հետ կապված խնդիրներ կա, մերուի հետ կապված խնդիրներ կա, Մաքսատան հետ կապված խնդիրներ կա, ու այս պարագայում չարամիդների համար պատժել նաև են մարդկանց, որոնք անկախ իրենց կամքից չեն կարողացել այդ մեքենան հանել, այդքան էլ արդար չի, այստեղ 14-ը մի քիչ խառվում է իրար, ես կարաճարգեի ոչ թե մեկ օր լիներ այդ անվճար օրը, այլ կոնե խելամիտ 4-5 օրվա ընթացքում հնարավոր է այդ պակաս փաստաթղթերը բերել, կամ մի շաբաթ կոնե նույնիսկ մի շաբաթ թողնեինք 1600 դրամով, դրանից հետո դարձնեինք 5000, այդ 5000-ն արդեն կազդեր են մարդկանց համար, որոնք են չարամադորեն այդ մեքենաները թողնում են այդտեղ, կամ տուգան սահմանել, եթե որևիցե մեկը իր մեքենան բերել հասցրել է Մաքսատան տարածք, իջացրել, կանգնացրել է ու բանը չի անում, Մաքսած երձումը չի անում, այստեղ էլ են ասում, շատ դեպքեր են, մարդիկ են եղել, որոնց մեքենաները 4-5 ամսով այնտեղ մնացել է ու իրանք են օր առաջ ամեն ինչ խառնել են իրար, թե պատգամավորներին, թե պեկի աշխատակիցները, որովհետև այդ մեքենան այդտեղից անեն, բայց թղթաբանության հետ կապված կամ մնացած հարցերի հետ կապված խնդիրներ են եղել, հիմա այդ մարդը 4-5 ամիս օրը 5000 դրամով վճարելու իմաստը ո՞ն է, ինքը չարամադորեն չի արել այդ ամեն ինչը, առաջարկելու եմ, բայց ձեր ասած խնդիրը իրականում կա, իրականում կա, այնպես չի, որ չկա, բայց մենք համատարած ենք տնում 5000 դրամ առանց տարանջատելու որն է միդումնավոր արել, որը ուղղակի անկախ իր կամքից է ստացվել, դրա համար առաջարկելու եմ այստեղ վերանայում անենք, մի հատ նորից քննարկում անենք, հասկանանք, թե գուցե ճիշտ է մի շաբաթ թողնել, խելամիտ ժամկետ թողնել 1600 դրամով, որպեսզի մարդը ինչ որ բանել պակաս է կամ ինչ որ պայ գումարը չի հերիքում իրա, որ բերի այդ պայն վճարի, պարոկերը չկա, մրում բան թուղ չունեն, որ տան ենտադր են, կամ չինեմ շապատ կիրագի է ընգելը պարանքը, այդ մարդը կարողանա այդ ժամանակ հատվածի մեջ տեղավորվի, ասպես մի անգամից երկրորդ օրվանից 5000 դրամ, մանավանդ ավել հասկանում ենք, որ այդ պիկը վերջացել էլի արդեն, մեր Գյումրու Մաքսատունը ամբողջությամբ հասցնում է ծավալների, բանը չկա, տեղի խնդիր, որպես այդպիսին, ընդեղ նաև ընդլայնում ենք ունեցել մենք Մաքսատան տարածքում, մեքենաների հարցնել է կարգավորված կանգնելու, բայց այն մարդիկ, որոնք էլ եմ ասում չարամդորեն փորձում են չարաշահել օրենքի հետ, կետից դուրս գալով իրանց գումարները, հետ ձեր ասած 4 ամիսը հասկանում ենք ինչ է, 4 ամիսը իրանք այդ գումարը չեն պարգասնում մաքսազերծման համար, այդ գումարը իրանք պատդում են, ավելի շատ գումարը բերում, կանեն 1600-ը, որ դիտան, դեռ պեկը խնդիրներ ունենում տարածքի, հասկանալի է, բայց դի տարանջատում անենք, հասկանանք, որ այն անմեղները չպատժվեն այս պատճառով։ Ինչն ասած, խտիր չեմ տեսնում ցանկացած քննարկման, պարոն Արաշյան, թե առաջ ոնց շարժվենք հետագայում, բայց պիտի ասեմ, որ պետական թուրքի ինքը հենց համաված ծառայության համար, գործողության համար և ըստ էության տարանջատել ըստ կարգավիճակի ինքը իր տրամաբանությունը դուրս է գալու էլի, այսինքն մեկի համար 3 օրնա միջև իրա վին կոդը գտնել է, մեկի համար կարող 8 օր, մեկի համար կարող 2 օր, այդ պարագայում մենք պատրաստական ենք առաջարկությունը ստանանք, քննարկենք
ծերետներ խաթի չկա, բայց ասեմ որ այդպես է էպիստարա եւ մյուս հարցը դուգանք նշանակել չեն կարա, որտեղ ինքը 4 ամիս ազատ է, գործող օրենսդրությամբ, վերազգային օրենսդրությամբ իրավունք ունի 4 ամիս ընթացքում ներկայացնի հայտարարագի, բայց չեն կարա, ասեք դուգանում ենք որ չես մաքս ազերծում էլի, դա էլ չեն կարանեն։ Լավ, դներեք արձագանքեմ, տարանջատում չենք տնի, գտնենք ոչ թե մի օր անվճար, այլ գտնենք ընդհանրենք 2 կամ 3 օր անվճար կամ տարապես անվճար չի լինի, մի շաբաթ կլինի 1600 դրամով։ Քաստումես առանց տարանջատման, չէ, 5000 դրամով, որ եթե որոշել ես մնալ, շարունակի 5000 դրամով մնալ։ Միանգամից երկրորդ օրվանից 5000, իմ կարծիքով 14-ը խառնվելու է իրար, ոնց որ շատ դեպքերում լինում է։